Good morning. Paralysis. This is the day that the Lord has made. Asi enorme vor dere stezets. And we will rejoice and be glad in it. Եվ այս օրվա մեջ պիտի ուրախանանք եւ զինք բարավորենք. Praise God for this beautiful day, the day of the Lord. Աստուծո պարտք ունենք դերոջ օրվան համար, այս գեղեցիկ օրվան համար. Nothing better to do than to come and praise God. Ավելի լավ բան չի գա, որ գնանք նել կան հավաքվել եւ զսված բարավորել. And we praise God in everything that we do, not only singing. Եվ աստծված կբարավորենք ոչ նեմի միա մեր երկերով, հավա ամեն բանով որ մենք գնենք. We praise him in singing. Երկերով կբարավորենք զինքը գարտալով. We praise him in giving. Դալով. We praise him in offering our hearts. Մեր սիրտերը իրեն դալով. And we praise him as we hear his word as well. Եվ իր խոսքը լսելով զինքը կբարավորենք. And it's sad if we leave this place and we have not worshiped God. Եվ դխուր մի դեռ եթե այս վայրը ցկենք եւ առանց զսված փառավորելու դուրս ելնենք. So we will continue now our worship. Մենք հիմա մեր փառապանությունը բաշխումը պիտի շարունակենք. As we turn to John chapter 12. Հովաննու 13-րդ գլուխը դարձնելով John chapter 12. Հովաննու ավետարան 13-րդ գլուխ. Just to look at the background of the gospel of John. Բարձ դիտությունը ունենալու համար Հովաննու ավետարանեն John 1 to 11 covers 3 years in the life and ministry of Christ. Հովաննու ավետարանին առաջին 11-րդ գլուխները, 1-ին 11, Հիսուսի գործունեությունը գբարփակե, գբատմե 3 դարիներու ընթացքին, առաջին 3 դարիներու ընթացքին. And then John 12 to 21 covers the final week in the life of Christ. Եվ 12-ին 21-րդ գլուխները Հիսուսի մեկ շաբթվա գյանքը գբարփակե. And this is the final week where we see the suffering Messiah. Այսիկա այդ վերջին շաբաթն է, որ գտեսնենք Մեսիան, որ գճարչարվի մեզի համար. In chapter 11 and before, we saw at the end, we saw Christ raising Lazarus after 4 days of being dead and being in the tomb. Դասմեգերոտ գլխուն եւ ատկի առաջ տեսանք, որ ինչպես Քրիստոս Ղազարոսը հարությունն առնել դավ 4 օրեր իդ մանալե 4 օրեր իդ. In the previous chapters, we saw the Jews, the Pharisees following after Christ. They want to kill him. They want to get rid of him. Առաջին գլուխ, առաջին 11-րդ գլուխներում մեջ տեսանք ինչպես Փարիսեցիները Հիսուսի հետևեին, որ զինքը սպանեն. In other places, we see them trying to grab him and to make him a king. Ուրիշ տեղեր գտնանք, որ զինքը բռնեցին եւ ուզեցին զինքը թագավոր օծել. And we saw that in John 6 when he fed the thousands. Հովաննու 6-ի մեջ գտեսնենք ինչպես հազարավորներ գերակրեցինք. And what else? What else would you want other than a king? And a Messiah who would heal your sick, raise your dead, and feed you every day. Ավելի լավ բան ինչ կնանք ընտրել, թակավորեմը, որ գնա մեր մեծները հարություն առնել դալ, հիվանդներ բժշկել եւ անոթիներ գերագրել։ Ասկի ավելի լավ բան ինչ կնանալ։ Isn't that what all people want? To be healthy and to have their bellies full? Ասկա այն չէ, որ ամեն մարդ գուզե, որ ունենա առողջ լա եւ փորը գուշտ։ So they tried to take Jesus and make him king in John 6. Հովաննու 6-ի մեջ գարտանք, որ Հիսուսը բռնեցին եւ ուզեցին զինք թակավոր անել. And Jesus left. Եվ Հիսուս ցկեց իրեն. He did not go with their program. Իրենց հայդակին չի մասնակցեցավ. Because Jesus had a different program. Որովհետեւ ինք դարբեր հայդակիր ուներ. God's plan was different than the people's plan. Աստուծո ծրագիրը մարդոտ ծրագիրեն դարբեր էր. And in the previous chapters we see Christ going to Jerusalem on the Passover week, but not in public. Եվ գտեսնենք այս անցնող գլուխներում մեջ ինչպես Հիսուս Զադիգի անտեն ադեն գերտա Երուսաղեմ, բայց հայտնաբեր չէ. But here in chapter 12 we see something totally different. Բայց ոս 12-րդ գլուխում մեջ բոլորովին դարբեր բան գտեսնենք. We see Christ going to Jerusalem. Գտեսնենք Հիսուս, որ Երուսաղեմ մուտքը գործե. And this is what's called in the Bible the triumphal entry of Christ. Ասիգա սուրբիքի մեջ հիշված է իբրև հաղթական մուտքը Երուսաղեմ. This event is preceded by Christ being at the home of Lazarus and Mary and Martha
and a feast was made for him. Ասկի առաջ Հիսուս Մարթայի եւ Ղազարոսի դուն դան մեջ ներ եւ հոնընտրի կրին. And this is what we see in verses 1 to 8 of chapter 12. Եվ 12-րդ գլխուն մեգեն 8-րդ համարներու մեջ ասիկա գտեսնենք. And then from 9 to 12 we see the Pharisees trying to kill not only Christ this time but trying to kill Lazarus. 9-րդ գլխեն 9-րդ համարեն 12-րդ համարներու մեջ գտեսնենք Փարիսեացիները. Because people were believing in Christ when they saw Lazarus being raised from the dead. And as we look at John 12, beginning from verse 12, we see Christ going to Jerusalem, marching as the triumphant king. So we will read together. The next day, the large crowd that had come to the feast, this is verse 12, heard that Jesus was coming to Jerusalem. So they took branches of palm trees and went out to meet him, crying out, Hosanna! Blessed is he who comes in the name of the Lord, even the King of Israel. Now when you read those verses, when you see the people shouting, Hosanna! Lord, save! Blessed is he who comes in the name of the Lord. Եթե գտնենք կամ գլսենք կգարտանք այս համարները, որ գսե Օֆսաննա օրդնյալ է Իսրայելի Թագավորը, որ Տերոջ անունով գուկա. When you see all this, you're happy. Երբ այս համարները կգարտանք, ուրախանանք. Finally, they accept Christ as their king. Վերջապես Հիսուսը գտնունի իբրև իրենց Թագավորը. But actually, this is not the first time someone marches into Jerusalem and they shout Hosanna. Blessed is he who comes in the name of the Lord. Բայց այսինքն առաջին անգամը չէ որ իրենք մեկը գուկա եւ բացականչեն Օֆսաննա օրդնյալ է Իսրայելի Թագավորը այն որ դերոջ անունով գուկա. Nearly 200 years before Christ. Քրիստոսը 200 տարիներ առաջ. A man by the name of Judas Maccabee. Մարտմը հուտա Մակաբեացի անունով enters Jerusalem. Քրիստոսը 200 տարիներ առաջ They shout the same thing. Blessed is he who comes in the name of the Lord. Երուսաղեմ մուտքը կործե եւ նույն համարները նույն բացականչությունը ժողովուրդը գնե. This conqueror, this Jew conqueror and his army, they were coming to free their people from the Greeks back then. Այդ ժամանակ հութա եւ իր բոլոր զինվորները եկած էին Երուսաղեմ ազատել հույներեն, որ այդ ժամանակ գտակավոր էին կամ գիշխեին Երուսաղեմի վրա. And the result was more than 1 million of the Jews were killed, were massacred. Մոտավորապես 1 միլիոն հույներ, հրեաներ գոդորածի հանդիպեցան եւ սպանվեցան իբրև արտույն հութայի այս պատերազմին. And almost 200 years after this, they shout the same thing to Jesus. Եվ 200 տարիներ այս թեպքեն նույն բացականչությունները գնեն Հիսուսի. And as I've been reading in John 12 in the past week, այս համարները որ գկարտայի Հովաննու 12-րդ գլխուն անցող շաբաթվա ընթացքում, and looking at other events happening around us, եւ նայելով մեր շուրջը գտնվող իրողությունները դեպքեր որ գបադային, just a few days ago we remembered the Protestant Reformation, October 31st, 1517. 1517-ին հոգդեմպեր 31-ին ասկե մոդարս 500 տարիներ առաջ ավետարանական փարեփոխության դոններ Martin Luther protesting against corruption in the church. Մարտին Լուդեր այդ ժամանակվա եկեղեցու մեջ գտնվող նեղացության թեմ պայքարեցավ and nailing his 95 theses on the door of the church of Wittenberg. Եվ իր հրճակավոր 95 գետերը բարգացած քարոզը կամ պատկամը եկեղեցին դուրին վրա պա And the main points were the Bible is the final authority. Եվ ամենակարևոր գետերը այդ 95 գետերեն, որ Աստուծո խոսքը, Սուրբ Գիրքը վերջնական հեղինակությունն է։
We are saved by faith alone, by grace alone. Որ մենք բերգված ենք շնորհքով եւ հավատքով միայն. Yet Martin Luther was not leading a revolt. Բայց Մարտին Լուտեր հեղափոխություն չրավ. Yet there were people who used Martin Luther's protest against corruption to make a revolt. Բայց մարդիկ կային, որ այդ Մարտին Լուտերի խոսքերը կամ գործերը արին եւ ուզեցին անոր միջոցով հեղափոխություն ունենալ. And that was called the peasants' revolt. Adiga gochvetsav akhkatneru gam gam yegrakorzeru hegapogutyun. Some people used Martin Luther's protest against corruption in the church to march and have a revolt against the rich. Martik gaimor akhkat martik gam yegrakorz martik Martin Luther-i ait խոսքեր արին եւ ուզեցին իրենց հարուստ ծեվով դերերուն թեմ հեղափոխություն ունենալ. And that ended with 100,000 farmers dying. Եվ այդ արդյունք ադոր արդյունք եղավ 100,000 մոտավորապես մահ, որ այդ երկրագործերեն մահացան. And as we look at what has been happening in our country. Եվ երբ գնանք ինչ կբադահի մեր երկրին այս օրերուն. And our call to pray for our country, to pray for our leaders, and to pray for our countrymen. Եվ մեր բարդագանությունն է, որ մենք կարենանք իբրև հավատացյալ աղոթել մեր երկրի ղեկավարներուն, մեր երկրի քաղաքացիներուն համար այս օրերուն մանավանդ. And as we see all that, we remember and we see a term that's been used a lot in the past 2 weeks, and that's it is that some people have been riding the wave of the revolt. Եվ վերջին երկու շաբաթներում մեջ շատ մշուշուկներ լսեցինք եւ այդ շշուկները մեկան է որ այս շատ գարկ մարդիկ այս շարժումները օգտագործեցին իշա իրենց. That happened at the times of Christ. Քրիստոսի ժամանակ ճիշտ նույնն է եղա. At the time of Christ there was part of the Jews they were called the Zealots. Այնadien հրեաները մեկ մասը կային որ փխանը գոչվեին ծայրահեղներ. We know one of them Anotsme mege taken in the place of Christ Barabbas. Anotsme mege vor Khristosi deg tsevom azadutyun entunets Barnabas. Zealots. They were in those days they were called a terrorist group. Այդ ժամանակվա tsevom guzekne hegapovagan gam terroristnern ein. And their mission was to kill as many Romans as possible. Yev irents novadagh tradzein spannel vorkan vor gernan քանի հատ որ գնան հռոմեացի զինվորներն and they tried to use Jesus as the conquering king so that they can conquer the Romans եւ ուզեցին Հիսուսը կործածել իբրև թագավոր որ գնա իշխել հռոմեացիներուն վրա եւ այդ ձեւով հռոմեացիներուն վրա հաղթություն տանել but was that what Jesus came to do բայց իսկապես Հիսուս այս նպատակով եկավ Jesus cared for the poor Հիսուս աղքատներուն համար But was that his mission? Բայց ադիգա իր առաքելությունը չէր։ Jesus cared about justice. Հիսուս արդարության համար շատ հոգ կներ, բայց ադիգա չէր իր առաքելությունը։ But was his mission social justice? Իր առաքելությունը ընկերային արդարություն չէր։ And over the years and over the centuries the church lost its mission. Դարիներուն ցածքին կամ տարերուն ցածքին եկեղեցին իր առաքելությունը գործընծուց։ We are to care for the poor. Մենք պետք է աղքատներուն հոգ տանենք. And we are to pray and care for justice. Մենք պետք է աղոթենք, որ արդարություն դերի ունենա. But what is your mission, church? Բայց եկեղեցի, ինչ է քո առաքելությունդ? Your mission is what Christ has commanded to each one of us. Քո առաքելությունդ ինչ որ մեզի Քրիստոս պատվիրեց. And that is to go to the world and preach the gospel. Անալ երթալ աշխարհի եւ ավետարանը դարաձել կամ կարոզել Every other mission that you take on will change over years. Ո՞վ մեկ ուրիշ առաքելություն, որում մեջ կմտնենք, դարիներու ընթացքին պիտի փոխվի։ Any other leader that you follow will disappoint you and will change over years. Ո՞վ մեկ առաջնորդ, որուն գեդեվիս, դարիներու ընթացքին պիտի փոխվի եւ քեզ հուսախապ պիտի լինի։ Only one who will never change, Jesus Christ. Միմիա մեկ առաջնորդ կա, որ չի փոխվի, անիգայել Հիսուս Քրիստոս է։ And only one mission that will never fail and it's presenting the gospel. Եվ մեկ առաքելություն գա որ փնավ բերի չի ցախողի
Anal Asuzo Avedarana Darazelle. This is our main and primary mission. Asiga mer himnagan yev amenagarevor arakerutyunne. To preach the gospel to the world and make disciples for Christ. Asuzo Avedaran Karozel Ashkarin yev Ashagerdel Mart Mashagertneren el Martotsme. And now as we read, we will see why the Jews were disappointed. Yev hima yer pidi gartank, pidi desnank vor inchu hryaner husakhapegan. Why did the same people who shouted Hosanna, inchu ait nuyn khumpe, nuyn zhogovurt vor Hosanna batsakanchetsin, after 3 days, same people, nuyn zhogovurt would shout, crucify him, crucify him. Nuyn zhogovurt khachane, khachane batsakanchetsin. Even Pilate was asking them, do you want me to kill your king? And the one they called our king, the king of Israel, 3 days before. Now they tell him, we have no king but Caesar. Why? Why did they change in 3 days? Երեք օրվա մեջ ինչու այս փոփոխությունը? Now as we read, we will discover why. Հիմա երբ գարտանք, պիտի տեսնենք թե ինչու. So as we go to John chapter 12, we will continue our reading. Հովանուդաս 2-ին մի շարունակենք մեր գարտալը. We pick up from verse 16. Not only the people were confused, even Jesus' disciples were confused. Դաս 16-րդ համարը մի շարունակենք եւ պիտի տեսնենք որ ոչ թե միմյան ժողովուրդը շվարած էր, հա բա Հիսուսի աշակերտներն էլ շվարած էին. Verse 16, his disciples did not understand these things at first, but when Jesus was glorified, then they remembered that these things have been written about him and had been done to him. 16-րդ համարի մեջ գսե, անոր աշակերտները առաջ չիմացան այն բաները, բայց երբ Հիսուս փառավորվեցավ, այն ադեմ մտգերին բերին թե այս բաները անոր համար գրված էին. Եվ թե իրենք այս բաները ըրին անոր. Now verse 18 tells us that the crowds who were following after Christ, asking for Christ and shouting Hosanna to Christ, were the people who wanted to see more miracles. Դասնութերորդ համարի մեջ գրեցինք որ այդ ժողովուրդը որ բացական չէին Հոսաննա, գուզեին ավելի մեծ հրաշքներ տեսնել. And as we go to verse 24, if you look with me at verse 23 first. 23-րդ համարը նախ նայենք. Jesus telling the disciples. Հիսուս ալ պատասխան տվավ անոնց ու ասավ. The hour has come for the Son of Man to be glorified. Ժամանակը հասավ, որ փառավորվի Որդի մարդը. This is the time for Christ to be glorified. Ասիգա այն ժամանակն է Հիսուսի, որ պիտի փառավորվի. How will Christ be glorified? Ինչպես պիտի փառավորվի? Will he conquer over the Romans? Ռոմեացիներուն վրա հաղթություն դանելով. Will he march towards the palace of Caesar? Եվ ծևով մգայսին բարադին վրա հարցագում կատարելով. Will he crush the Roman armies and make his own army? Ռոմեական բանակին վրա հաղթություն դանելով եւ իր անձնական բանակը ունենալով. Brothers and sisters, this is where we see their disappointment when Christ proclaims his agenda. Հոս գրեցնենք, որ ինչու իր աշակերտները եւ ժողովուրդը հուսախապ եղան Հիսուսե, երբ եսան թե ինչ նպատակավ եկած էր. So as we look starting from verse 24, we see how Christ is glorified. Գրեցնենք 24-րդ համարեն դարձալով, որ ինչպես Քրիստոս փառավորվեցավ. And the first point that we see how Christ is glorified is in verse 24. Առաջին համարը որ գրեցնենք ինչպես Քրիստոս փառավորվեցավ 24-րդ համարն է. It says truly truly I say to you unless a grain of wheat falls into the earth and dies it remains alone but if it dies it bears much fruit. Ճշմարիտ ճշմարիտ կսեմ ցեզի եթե ծորեին հադը հողի մեջ ինալով չմեռնի ինք մինակ կմնա բայց եթե մեռնի շատ արդյուն կբերե. So here's Christ's plan. Here's why Christ went to Jerusalem, not to be crowned king. He is king. Aha, գտեսնենք հոս այս համարի մեջը, որ ինք ինչու Երուսաղեմ գնաց, ոչ թե թակավոր օծվելու, հա բայց ինք թակավոր է արդեն. But the king was going to die.
Բայց ստակավորմը, որ պիտի մեռներ. This is how Christ is glorified in death, in the cross. Այսպես պիտի փառավորվեր, այսինքն խաչին վրա իր կյանքը դարով. And this is where they were disappointed. Եվ ճիշտ հոսե որ մարդիկ հուսախապ եղան. So Christ is telling them, Քրիստոս ուրեմն գսե իրենց, If you take a grain of wheat and you leave it alone, it will bear no fruit. When it's buried, when it's dead, when it's buried underground, that's how it bears fruit. Այս համարի մեջ Քրիստոս գսե, եթե ծորենի հարիկ բառնենք եւ բարձ բահենք, ադիգա բդուղ պիտի չի դա։ Բայց եթե առնենք այդ հադիգը եւ հողի մեջ ցանենք, շատ բդուղ պիտի դա։ And there are lots of people in the world who respect Christianity and honor Christ, but they don't believe in Christ's death and the cross. Այս աշխարհին վրա շատ մարդիկ կան, որ քրիստոնեությունը գահարկեն, Քրիստոսի սազները գահարկեն, բայց չեն հավատար Քրիստոսի մահվան։ And they may be nice people. Գնալավոր շատ լավ մարդիկ են։ But without the cross, without the death of Christ on the cross, there is no Christianity. Բայց առանց մահվան, Քրիստոսի մահվան կամ Քրիստոսի խաչին քրիստոնեություն գոյություն չունի. Without Christ's death on the cross, we have no life. Առանց Քրիստոսի մահվան խաչին վրա մենք կյանք չունենք. And this is where we see the necessity of the cross. Եվ ոսե որ գտեսնենք խաչին կարևորությունը. If Christ had come to the world only to teach us how to live, Եթե Քրիստոս եկա զլար աշխարհ, որովհետև մեզի սորվեցնել ինչպես պետք է ապրենք, and then went back to heaven. Եվ եթե իդ երկինք երթաս, then we would learn good lessons, right? Շատ լավ դասեր մի դառնայինք իր մեջ. But we would all be dead in our sins. Բայց բոլորս ար մեխի մեջ կորսված եւ մեռած մի դլայինք. And Christ will be alone in heaven. Եվ Քրիստոս երկինքի մեջ մինակ մի դելլար. And that's what he's telling them here, unless a grain of wheat falls into the earth, it remains alone. Եթե ճիշտ այս համարն է, որ ճիշտ այս բառերն է, որ գսե, եթե ծորենի հադիգը հողի մեջ գինալով չմեռնի, ինք մինակ կմնա. So Christ had to die. Որովհետև Քրիստոս պետք էր որ մեռներ. This is his plan. Ասիգա է իր ծրագիրը. And the Jews are thinking, what kind of a king would come to die? Հույները իրենց մտքերում մեջ գմտածային, որ ինչ տեսակ թակավոր է այս, որ եկած է մեռնելու համար. The king who is coming to save us from our sins. Այդ թակավորը, որ մեր մեղքերեն պիտի ազատի։ So Christ's plan was to come and to die. Քրիստոսի ծրագիրը երգիր քալ եւ մեռնել էր։ And they were not happy to hear that. Եվ անշուշտ ասիգա լսելով ուրախ չէին ժողովուրդը։ And then he's telling us what to do. What is his plan for us? Եվ Քրիստոս այսօր մեզի գսե ինչ է իր ծրագիրը մեզի համար։ So verse 25, 25-րդ համարը, Jesus says, whoever loves his life loses it. Ան որ իրանցը գսիրե, մի գործընծնե զանիգա։ And whoever hates his life in this world will keep it for eternal life. Եվ ան որ իրանցը այս աշխարհի մեջ գադե, հավիտենական կյանքի համար պիտի բահե զանիգա։ So this king is coming to die so that we may live. Որեմն այս տակավորը եկավ մեռնելու համար, որպեսզի մենք կյանք ունենանք։ And he is calling us to die to sin so that we may live with him. Եվ այս տակավորը մեզ այսօր կգանչի, որպեսզի մենք մեղքի մեռնենք, որպեսզի գարնանք իրեն հետ։ And that was difficult for the Jews to hear. Ասիգա հրեաներուն համար լսել եւ ընդունել շատ դժվար էր։ And then he is calling us to something else in verse 26. Կսամեցերորդ համարի մեջ նաեւ մեզի կգանչի ուրիշ բան իմա։ If anyone serves me, he must follow me. Եթե մեկը ինձ գծարայե, դու իմ յետևես կա։ Follow him where? Դեպի ուր իր յետևեն երթա։ Where is he calling us to follow him? Դեպի ուր մենք իրեն յետևեն պետք է երթանք։ To death, to Golgotha, to the cross. Մահվան, Գողգոթայի խաչին։ So Christ came to die for us. Քրիստոս եկավ մեզի համար մեռնելու։ And he's telling his followers, you are to die for this world so that you may live with me and for me. Եվ իր պատկամ այսօր մեզ այն է, որ մենք այս աշխարհի համար պետք է մեռնենք, որպեսզի կարողանանք իրեն համար ապրել։ He did not tell us to die. He died for us. Ինք մեզի հրաման չի տվա, որ դուք մերեք, հապա ինք մեր դեղը մերավ։ We are called to die for sin. Մենք կանչված ենք մեղքի համար մեռնելու։ So we may live in Christ. Որպեսզի Քրիստոսով կարողանանք ապրել։ And here he's calling us to follow him. Եվ հոս մեզի
գանչե իրեն հետևելու. And follow him not in armies, but follow him to the cross. Follow him not with armies, but follow him to the cross. Ոչ թե իբրև բանակի հետևողը, հապա ինքը դեպի դեպի Քրիստոսի խաչը հետևիլ. And he's saying, this is how you will be honored by my Father, if you follow me to the cross. And then in verse 27, we see the necessity and the perplexity of the cross. And we see Christ's anguish. Not because he's looking at the physical suffering of the cross alone. Christ, as a perfect human, suffered physically on the cross. Christos իբրև գադարյալ անձ, որ մեղ կորզած չէր, խաչին վրա չարչարվեցավ ֆիզիկապես. And that's mainly what we see in the movies about Christ, Jesus of Nazareth. Շատ անգամ Հիսուսի ֆիլմերում մեջ գտեսնենք իր չարչարանքները, ֆիզիկական չարչարանքները մեզ գցուցել են ֆիլմերում մեջը. But there's even more difficult pain. Բայց շատ ավելի ֆիզիկական չարչարանքեն ցավեն ավելի փամը գա. And that is Christ, who knew no sin, carries our sin, becomes he himself becoming sin for us. Այնան ադիրողությունն է, որ Քրիստոս, որ մեղ չեր կիրել, մեղ չեր ճանչնար, մեզի համար մեղ կլա եւ քաչին վրա կճարչարվի. And verse 27 says, Jesus says, now is my soul troubled. What shall I say? Father, save me from this hour? But for this purpose I have come. 27-րդ համարի մեջ գսե, հիմա իմ հոգիս խրոված է, եւ ինչ ընեմ, ասեմ, Հայր, զիս ազատե այս ժամեն, բայց ես եկա այս ժամվան համար. And in this rhetoric question, Christ is showing us that there is no other way but the cross. Բայց այս հարցումի մեջ Քրիստոս մեզ սորվեցնե, որ խաչեն զատ ուրիշ ճամփա չի գա. And as Christ is talking about his death, and as he's calling us to follow him, to carry our cross and follow him, they were not happy to hear that. Verse 32, Jesus is telling them, and I, when I'm lifted up from the earth, will draw all people to myself. Եսալ եգրեն երբ եգրեն բարձանամ ամեն կդալ ինձի պիտի քաշեմ. Did they understand what it means that Christ will be lifted up? Արդյոք հասկացան այս խոսքերը, անոնք որոնք կլսեին, որ ինք եգրեն պիտի բարձանար? Yes, and there are two ways that we can know for sure. They knew that being lifted up is going to the cross. Այո, երկու ձևերով կհասկանանք, որ իրենք հասկացան, որ ինչ ասել է եգրեն բարձանալ. First, we see that they understood what he meant by being lifted up from verse 33. Առաջին փաստը 33-րդ համարի մեջ կտեսնենք. It tells us he said this to show by what kind of death he was going to die. Այս բաները գսեր իմացնելով թե ինչ կեր մահով պիտի մեռներ. So that's the biblical proof. Ուրեմն ասիգա սուրբ գրային փաստն է. They understood what Christ is saying by telling them, I will be lifted up. Հասկացան Քրիստոս ինչ գսեր, երբ ասավ իրենց, ես պիտի այս երկրեն բարձրանամ. That's the biblical argument. Ասիգա սուրբքրային փաստն է. And then there's a historical proof or argument. Ետքը բադմագան փաստ մնալ գա. In those days the Jews never always executed by stoning. Այդ օրերուն հրյաները միշտ եթե մեկը մահվան դատաբարդեին, քարով գսպաննեին զինքը, քարոզելով. But the common way of execution for the Romans was to put on the cross, to lift up on the cross. Հռոմեական գայսրության օրենքը այն էր, որ անոնք որ պետք է մահվան դատաբարդվեին, խաչին վրա պետք է մեռնեին. And if in those days, if you went around anywhere in the Roman Empire, you would see crosses. Եվ այդ ժամանակ, եթե հռոմեական գայսրության որևէ քաղաք
կամ երգիր երթայիք, որ իրենք իշխեին, միշտ պիտի տեսնեիք խաչեր. But the Jews are perplexed here. Բայց հրեաները հոսշվարած կերևին. And they tell him in verse 34. 34-րդ համարի մեջ կսեն. The crowd answers Christ. They say, "We have heard from the law that the Christ remains forever." Ժողովուրդը անոր պատասխանեց. Մենք օրենքեն լսեցինք, թե Քրիստոս հավիտյան կմնա. How can you say that the Son of Man must be lifted up? Եվ դու ինչպես կսես, թե պետք է որդի մարդու բարձրանա? And of course, they know this term, Son of Man, from the book of Daniel. Անշուշտ որդի մարդու խոսքը շատ լավ գիտեին Դանիելի մարգարեության գիրքեն. Whose reign is everlasting. Որուն իշխանությունը հավիտենական է. So they did not accept his plan. Ուրեմն իր ծրագիրը չընդունեցին. They did not accept a king who would come to die. Չընդունեցին թագավորը, որ եկած էր մեռնելու. And what happened is they died in their sins. Եվ ինչ որ բադայեցավ, իրենք իրենց մեղքերում մեջ մեռան. So this morning I want to impress on you. Ուրեմն այս առավոտուն ուզեմ շեշտել that there is no Christianity without the cross. Քրիստոնեություն գոյություն չունի առանց Քրիստոսի խաչին։ We have no life without the death of Christ. Առանց Քրիստոսի մահվան մենք կյանք չունենք։ And the world will never have better living or better world without Christ and his cross. Եվ այս աշխարհը ավելի լավ դեղ մը պիտի չլա առանց Քրիստոսի եւ իր խաչին։ And we've seen that for thousands of years. Եվ հազարավոր դարիներ է այս իրողությունը տեսած ենք. There was never enough justice. Այս աշխարհի վրա բնավ նման արդարություն եղած չէ. And the poor were always persecuted. Եվ աղքատները միշտ հալածված են. And this will never end. Եվ ասիկա բնավ պիտի չի վերջանա. Christ said that in this world there will be, we will have tribulation. Եվ Քրիստոսը ասավ, այս աշխարհի վրա նեղություն պիտի ունենանք. And the only peace that we can have in this world is in Christ. Եվ միակ խաղաղությունը, որ գնանք ունենալ այս աշխարհի վրա, Քրիստոսի մեջ լալով է. And the only way that this world will be saved is through the cross of Jesus Christ. Եվ միակ ձևը, որ այս աշխարհը գտնա փրկություն գտնել, դեր Հիսուս Քրիստոսի խաչի միջոցով է. So as you look around you and as you hear and listen and see everything that's happening, Եվ երբ այս օրերում մեր շուրջը գնայինք, գտեսնենք, գլսենք ամեն բան, որ գបադահի մեր շուրջը, and you ask yourself, what is my role as a believer, as an ambassador of Christ? Հարցում մարդուցուն քեզի, որ ես ինչ է իմ բարդականությունս իբրև հավատացյալ, իբրև Քրիստոսի տեսpan. To carry the cross of Christ and to bring his gospel to a dying people. Իր խաչը վերցնել եւ իր ավետարանը տարածել մեռած մարդկության. Friends, today the world is dying. Պարեգամներ այսօր աշխարհ գմերնի. And people are dying in their sins. Մարդիկ իրենց մեղքերում մեջ գմերնին. No matter how long you feed them. Որքանալ իրենց իրենք գիրագրես. And no matter how much money you give them. Որքանալ տրանդաս. And no matter how many jobs you provide for them. Որքանալ կորց դաս իրենց. They will not have life. Իրեն կյանք պիտի ունենան, because real life is in Christ. Որովհետև իրական ճշմարիտ կյանքը Քրիստոսի մեջ է. So remember your mission. Ուրեմն քո առաքելությունդ հիշե. Remember how you were saved. Հիշե ինչպես փրկվեցար. And don't keep that to yourself. Ադիկա տուն քեզի մի բահես. Carry the gospel to the world. Ավետարանը դեպի աշխարհ դար. The world may not accept. Աշխարհը գնալը որ չընդունի. Because the gospel and the cross of Christ is foolishness to the world. Որովհետև ավետարանը եւ Քրիստոսի խաչը աշխարհի մարդոց համար խենթություն է, հիմարություն է. You do your job. Բայց դու քո գործդ կատարես. You carry your calling that God has given to you. Քու բարդագանությունդ եւ գոչումդ կատարես. As church, իբրև եկեղեցի, and as individual believers. Եւ իբրև հավատացյալներ. There's a lot of complaining in this world. Այս աշխարհի վրա շատ քանքատներ կան. And there's lots and lots of people who complain. Եվ շատ մարդիկ կան, որ քանքադին միշտ. About everything. Ամեն բանի համար. Don't be an extra person who complains. Մի լար ավելորդ անձը, որ քանքադի. You be the one that carry the good news. Դու ունիր այդ անձը, որ բարի լուրը գդարածե. You may not have everything that you would like to have.
Գնալավոր ամեն բան ունիս, որ տունը պապակեիր, որ ունենաս աս աշխարի վրա. But you have Christ. Բայց Քրիստոս ունիս. And Christ owns this whole world. Եվ Քրիստոս աս բոլոր աշխարը իրեն կպատկանի. He is the creator and he's the sustainer. Ինքն է ստեղծիչը եւ ինքն է պահպանողը. He will take care of you. Ինքը քեզ հոգ պիտի տանի. He knows what's best for you. Քեզ համար լավագույնը գիտե ինքը. And he has called you to be his ambassador. Եվ ինք կանչած է քու քեզի որ իր տեսpanը լացած աշխարհի մեջ. So as you live in this world and hear a lot of noise around you. Երբ աս աշխարհի վրա գաբրիս եւ շատ մա աղմուկ ցայն գլսես, remember what you are called for. Հիշե քու գոչումդ. Remember why Christ came into this world. Հիշե ինչու Քրիստոս եկավ աս աշխարհի վրա. He came to die. Եկա որ մեռնի, so that we may live. Որպեսզի մենք կարենանք ապրել. And is it too much to live for the one who died for us? Արդյոք շատ է ապրել այդ անձին համար, որ մեզի համար իր կյանքը տվավ. That's all the church talked about in the first century. Առաջին տարու եկեղեցին միմյան այս լույթի մասին կխոսեր. If you want to see poverty, social injustice, slavery, you would see that in the first century. Եթե գուզես աղքատություն, անարդարություն, ընկերային անարդարություն, քերություն, մարդիկ որ քերի դարձած էին, առաջին տարու եկեղեցին մեջ շատ կար. But the church said, yet we preach Christ and him crucified. Բայց եկեղեցին կարոզեց Քրիստոս եւ խաչյալ Քրիստոսը. May we all have the same calling and the same enthusiasm that Paul had when he spoke to the Corinthian church. Մենք բոլորս ար ունենանք այդ նույն խանթը եւ երանթը, երբ Պողոս Արաքյալ Կորինթացիներու եկեղեցին քարոզեց. And when he spoke to the other churches. Եմ իսկ եկեղեցիներուն որ քարոզեց. Telling them, first of all, he told the Corinthians, I don't want to know anything among you. I don't want anything else except Christ and him crucified. Եվ Կորինթացիներու եկեղեցին ասավ, «Բամը չեմ ուզեր ձեր մեջ գիտնալ, բամը չեմ ուզեր գիտնալ, բացի Քրիստոս այնալ խաչի ելած»։ And may this be our calling. Դո ասիգա մեր գոչումը լայսոր։ I am crucified with Christ. Քրիստոս հետ խաչի ելած եմ։ Nevertheless I live. Եվ ես գաբրիմ, yet not I. Եվ ոչ թե ես, հաբա, but Christ who lives in me. Հաբա Քրիստոս, որ իմ մեջ է գաբրի։ This is our calling. Այս է մեր գոչումը։ This is our leader. This is our leader. Այս է մեր առաջնորդը։ And this is who we follow. Այս է որոնք հետևենք մենք։ The one who died for us. Այդ անձը, որ մեզի համար մերապատ։ The unchangeable God. Անփոփոխ Աստվածը։ To him be glory. Իրենը լա փառքը։ Forever. Amen. Հավիտյանս հավիտենից։ Amen. Let's pray. Our thank you. Շնորհակալ եմ նոր հայր այս պատգամին համար, որ եղբայրը մեզի փոխանցեց։ Այո դեր, միակ անձը, որ աս աշխարհի վրա եկավ եւ ոչ մեկ մեղք ուներ, ոչ մեկ փիծ ուներ իր կյանքին վրա, սակայն իր կյանքը մեզի համար խաչին վրա դվավ, որպեսզի մենք կարողանանք հավիտենական կյանք ունենալ, ադիգայալ քո որդի Տեր Հիսուս Քրիստոս մեր բրգիչն է։ Շնորհակալ ենք իր զողության համար։ Երկինքի փառքը գրնար ինք հավիդյանս հավիդենից մնալ եւ կամ գրնար հրեշտակ մղրգել, գրնար ուրիշ միջոց մգտնել, որ ինք չի չարչարվի, ինք նեղության մեջ չի մտնա։ Հաբը կգարտանք, որ ինք երկինքի փառքը թողուց, միլիոնավոր հրեշտակներու փարապանություն թողուց եւ եկավ այս աշխարհ նեղություններու, դժվարություններու, չարչարանքներու, ձեզերու, անհասկացողության այդ փորորի մեջ մտավ եւ մինչեւ խաչին վրա ելավ, որպեսզի կարողանա մեզի հավիտենական կյանք բերել։ Շնորհակալ ենք, որ այս պատգամը մեզի ասած է եւ մեր մտքերում մեջ մտած է։ Մարդիկ այսօր այս խորհուրդները չեն հասկանալ, չեն ըմբռնել, շատեր լուր նույնիսկ չունին։ Խնդրեմ, որ դեր այսօր մենք կարողանանք, ինչպես որ եղբայրը բացատրեց, որ կարողանանք այդ խաչվող Քրիստոսի երևեն երթալ եւ մեր գոչումին, մեր ծառայության մեջ մեր ավետարանը, մեր անգյուններուն, ակո ավետարանը մեր անգյուններուն մեջ լամոտ լահերու կարենանք տարածել եւ այդպեսով կարենանք մարդոց հոգիները հավիտենական կյանքի համար բերել։ Հիսուսի անով խնդրենք։ Ամեն։